Երևանը աշխարհի հնագույն քաղաքներից է։ Նրա տարածքում կատարված հնագիտական պեղումները ցույց են տալիս, որ մարդն այստեղ ապրել է տասնյակ հազարավոր տարիներ առաջ։ Հատկանշական է այն փաստը, որ Երևանի տարածքը անընդհատ բնակեցված է եղել։ Ուսումնասիրությունները փաստում են, որ տարբեր ժամանակաշրջաններում առաջացել և կործանվել են բազմաթիվ բնակավայրեր։ Սրա և ավելի մասին այսօր կզրուցենք Երևանի պատմության թանգարանի հնագույն և միջնադարյան պատմության բաժնի վարիչ պատմաբան Անժելա Տերյանի հետ։ Այսօր նորից սիրով կներկայացնեմ այն, ինչ որ ես մտածում եմ Երևանի տարիքի և անվան ծագման մասին։ Երևանը ասում ենք աշխարհի հնագույն քաղաքներից է, բայց սա հենց այնպես չենք ասում, մենք օդից չենք վերցնում, սա այդպես ասում։ Մենք ունենք փաստեր, հնագիտական պեղումներից հայտնաբերված մշակութային շատ արժեքներ, որոնք թույլ են տալիս ասելու, որ Երևանը աշխարհի հնագույն քաղաքներից է։ Ասեմ, որ Երևանի տարածքում հնագույն բնակավայրը դա համարվում է Երևանյան քարայրը, որը գտնվում է Հրազդան գետի ափին, Երևանյան լճի մոտ, բարձրադիր մասում։ Տարիքը մոտավորապես 800,000 մինչև 800,000-ից 500,000 տարի ժամանակաշրջանով է թվագրվում։ Խոսենք Շենգավիթ բնակավայրի մասին։ Շենգավիթը աշխարհի հնագույն բնակավայրերից է, և մենք բախտավոր ենք, որ Երևանի տարածքում ունենք Շենգավիթ հնավայրը։ Շենգավիթում պեղումները սկսվել են դեռևս 1930-ական թվականներից։ Պեղումները ղեկավարել այն ժամանակ հնագետ Բայբուրցյանը։ Նա 2-3 տարի մոտավորապես պեղումներ է կատարել, հայտնաբերել է բազմաթիվ հնագիտական իրեր, դա հիմնականում խեցեղեն է, մետաղի գործիքներ է հայտնաբերել նաև, և ուզում եմ հատկապես ուշադրություն դարձնել Շենգավիթից հայտնաբերված խեցեղենի վրա։ Շենգավիթյան խեցեղենը շատ յուրահատուկ է, շատ յուրատեսակ է, այն ուրեմն սև փայլուն, ներսից վարդագույն կամ կարմիր և զարդանախշված է։ Բայբուրցյանը այսպիսի մի հետաքրքիր նաև փորձ է կատարել, Շենգավիթյան խեցին տաքացրել է մինչև 500 աստիճան Ջերսուսի, և խեցին, որ սև էր, ասում ենք սև փայլուն էր, դարձել է դեղնա դարչնագույն։ Հետո նորից այդ նույն խեցին ինքը ձեթոտել է և մեղմ կրակով սկսել է թրծել, և ահա սրա հետևանքով առաջացել է նույն խեցին, սև, նորից նույն սև փայլու խեցին է ստացվել։ Փաստորեն նաև Բայբուրցյանը ապացուցում է այդ փորձերի ժամանակ, որ Շենգավիթյան խեցին թրծվելուց հետո է նկարազարդվել։ Ընդ որում հետաքրքիր է, որ Բայբուրցյանը հենց ինքն է առաջ քաշել այն տեսակետը, որ այս խեցին յուրահատուկ է և սա պետք է ունենա իր անվանումը, և այս խեցեղենը նա անվանել է Շենգավիթյան խեցի։ Այս Շենգավիթյան խեցին նաև Կուրարաքսյան է կոչվում, նույն խեցին է, նույն մշակույթն է սա, դա Կուր և Արաքս գետերի առանքում ընկած տարածքներում է հայտնաբերվել, նույն ատիպ խեցեղեն, սակայն մենք անվանում ենք այս դեպքում Շենգավիթյան խեցի կամ Արարատյան խեցի, վերջերս նաև այդ անունն է տարածվում, սակայն Շենգավիթյան խեցին ավելի հետաքրքիր է և ավելի բնորոշ է մեր Շենգավիթին։ Մեր թանգարանում ներկայացված է Շենգավիթ բնակավայրից մի հատված, նկարիչը նկարել է Շենգավիթ բնակավայրը, տեսնում ենք այնտեղ կլոր կառույցներ, ընդ որում կից քառակուսի կացարաններով, դրանք ունեցել են երթիկներ, և ահա այդ երթիկներում եղել են օջախներ, որոնք ունեցել են և կենցաղային, և պաշտամունքային նշանակություն։ Միշտ երկրաշարժեր եղել են մեր տարածաշրջանում, և ահա Շենգավիթի բնակիչները նույնպես ականատես են եղել երկրաշարժերի, և երկրաշարժից պաշտպանվելու հետաքրքիր մեթոդ են գտել։ Իրենց կացարանները կառուցելու ժամանակ նրանք խսիրը թրջել են կավալուծույթի մեջ, և շարվածքի ժամանակ մի շարք քար են շարել, այնուհետև այդ կրաջրով լուծույթով շաղախված այդ խսիրներն են դրել, այսպես քար, հետո խսիրներ կրաջրով, որը ավելի մեղմել է երկրաշարժի ժամանակ հարվածի ուժը և ավելի ապահովել է կացարանի ամրությունը։ Այդ հետաքրքիր ձևով նրանք կարողացել են պաշտպանվել երկրաշարժերից։ Շենգավիթը եղել է պարսպապատ բնակավայր, պեղումները փուլերով են կատարվել, ես նշեցի, որ առաջին պեղումները կատարել է Բայբուրցյանը, իսկ 90-ական թվականին արդեն երրորդ անգամ նորից պեղումներ է կատարվում, արդեն Հակոբ Սիմոնյանի ղեկավարած արշավախումբը։ Այս պեղումների ժամանակ
շենգավիթից հայտնաբերվում են այլ ավելի հրաշալի նյութեր, որոնք բնորոշ են շատ զարգացած քաղաքակրթությունների, շատ զարգացած բնակավայրերի, եւ մեր արչի բացվում է մի տեսարան, կարծես թե շենգավիթը եղել է հին աշխարհի հայտնի բնակավայրերից մեկը։ Տեսնում ենք պարսպապատ բնակավայր, տեսնում ենք գեղեցիկ շենքեր, իծ կառույցներով, փողոցներ, բնակիչները զբաղվել են հողագործությամբ կամ երկրագործությամբ, բրիչային հողագործությամբ իհարկե, անասնապահությամբ, արհեստներ, արհեստագործությամբ, շատ զարգացած են եղել հատկապես արհեստները, մենք արդեն խոսեցինք խեցեղենի մասին, այստեղ նաև բղին ծնձուրել 2000-ական թվականների պեղումների ժամանակ հայտնաբերվել է բղնձի ձուլման մի ամբողջ թաղամաս, որտեղ հայտնաբերվել են բղնձի ձուլման հալոցներ եւ նաեւ բղինձը մշակելու գործիքներ։ Նախ ասեմ, որ շենգավիթի մշակութային շերտերը 4 են։ Առաջին շերտերում չի նկատվում, կարծես թե մասնավոր սեփականության հետքեր, սակայն վերջին շերտերում, որը արդեն 2000 թվականն է, ուրեմն առաջին շերտը թվագրվում է 4-րդ հազարամյակով մեր թվարկությունից առաջ, իսկ վերջին շերտը, արդեն վերին շերտը, արդեն դա 2-րդ հազարամյակն է։ Ու ահա վերին շերտերում, 3-րդ, 4-րդ շերտերում նկատում ենք մասնավոր սեփականության հետքեր։ Հայտնաբերվում է գավազան, հավահայտնաբերվում է քարից կնիկ, ինչը արդեն մասնավոր սեփականությունը են ցույց տալիս, չէ՞։ Այնակ հացահատիկի հորերը կնքելու համար կնիկ էր անհրաժեշտ, եւ առաջնորդը կնքում էր, դա առանց իրեն ոչ մեկը չէր կարող հացահատիկի այդ հորից օգտվել, դա արդեն նա կարող էր հասարակությանը լինի այդ հորը, բայց արդեն ինչ-որ մեկը պատասխանատու էր դրա համար, ինչ-որ տեղ, և նա կնքում էր դա։ Գավազանը նույնպես իշխանության խորհրդանիշ է։ Հայտնաբերվել են նաև սրփատեղիներ, ծիսական արարողություններ կատարելու համար։ Մենք այստեղ ունենք օջախ, որը ասում ենք օգտագործվել է եւ ծիսական նպատակներով, եւ կենցաղային նպատակներով այս օջախները։ Եղել են ավելի փոքր օջախներ, որոնք շարժական են եղել։ Այս մեծ օջախները դրվել են բնակարանների հիմքերում, մեջտեղում, այն կլոր, որ ասում ենք, գից կառուցված կլոր գմբեթ ունեցող, որոնք հետագայերից են եւ ծղոտից են պատրաստված եղել, նման հետագայի հազարաշեն կոչվող մշակույթին, որ մեր գյուղերում հատկապես շատ է տարածված, եւ ահա բնակարանի կենտրոնում դրվել է այս օջախը։ Շատ հետաքրքիր է, որ 2-րդ հազարամյակում հայտնաբերվում են նաեւ պարսպից դուրս դամբարաններ են հայտնաբերվել։ Ուրեմն այս դամբարանները կարծես թե ազգակցական դամբարաններ են, այնտեղ թաղված են նույն տոհմի, նույն ցեղի մարդիկ, 10-12 հոգի նույն դամբարանում թաղված են։ Դե բնականաբար իրենց հետ կա խեցեղեն, զարդեր, զենքեր եւ այլն, նայած ու ինչեր, որ ինչով է զբաղվել իր նախորդ կյանքում։ Այսպես հետաքրքիր է, որ նաեւ ոսկորներ են հայտնաբերվել, շատ կարեւոր է, որ հայտնաբերվել նաեւ գանգի ոսկորներ, եւ ահա գանգի ոսկորների հիման վրա պրոֆեսոր Ճաղարյանը վերականգնել է շենգավիթի հնագույն բնակչի դիմականդակը։ Այդ դիմականդակը պահպանվում է շենգավիթ թանգարանում, այնտեղ տեսնում ենք արմենոիդ մարդաբանական տիպի ներկայացուցիչ։ Սա ինչ է վկայում, որ սա փաստորեն 6000 տարի առաջ այստեղ ապրել են մեր նախնիները նորից։ Այս մասին էլ Բայբուրցյանը դեռևս 30-ական թվականներին ասում է, պետք չի ասում այս շենգավիթյան մշակույթի կրողներ որպես ուրիշ երկրների ժողովուրդներին բերենք, այստեղ բնակեցնենք։ Սա հենց մեր նախնիներն են, սա մեր նախնիների երկիրն է, հենց նրանք են այս մշակույթը ստեղծել, այնուհետև տարածվել է այդ մշակույթը։ Ուրեմն շենգավիթյան մշակույթը, ինչպես նկատում ենք, մոտավորապես 6000 տարեկան է։ Սակայն շենգավիթյան մշակույթը չի կորել անհետ։ Մենք տեսնում ենք, որ արդեն 3-րդ հազարամյակում, 2-րդ հազարամյակում Երևանի տարածքում հանդես են գալիս նոր բնակավայրեր։ Պեղումներ են կատարվել Ավան, Քանաքեռ, Զեյթուն, Երևանի կայարանամերձ հրապարակ, ֆիզիկա ինստիտուտի մոտ, այս տարածքներում հայտնաբերվել են դամբարաններ, որոնք թվագրվում են 2-րդ հազարամյակով մեր թվարկությունից առաջ, այսինքն 4000 տարի առաջ, ինչը նշանակում է, որ շենգավիթյան մշակույթը անհետ չի կորել, եւ դրանք Երևան են գալիս արդեն այդ նոր բնակավայրերում։ Սակայն շրջակա բլուրներում մենք տեսնում ենք, որ նոր բնակավայրեր կան, եւ այնտեղ արդեն տեսնում ենք շենգավիթյան մշակույթի հետքերը այնտեղ։ Տիկինտերյան, մենք ունենք շենգավիթյան հարուստ պատմություն, որը որ կարող է վկայել, որ նույնիսկ կարող ենք ասել, որ Երևանի հիմնակարերից մեկն է։ Այս մշակութային ժառանգությունը այսօր արտացոլվում է մեր ներկա երևանյան խճանկարներում։
Շենգավիթյան մշակույթը մենք ինչպես տեսնում ենք, ներկայացնում ենք։ Ասում ենք, որ դա մոտավորապես 6000 տարի առաջվա մշակույթ է։ Այսքանից հետո ոնց կարող ենք ասել, որ Շենգավիթը Երևանի պատմության հետ կապ չունի, կապ ունի եւ այն էլ ինչպես կապ ունի։ Ասացի, որ Շենգավիթյան մշակույթը անհետ չի կորչում եւ նա Երևան է գալիս Երևանի տարածքում բլուրների վրա հիմնականում։ Շատ հետաքրքիր է հատկապես ֆիզիկայի ինստիտուտի մոտ գտնվող, Դարձյալ Հրազդան գետի ափին գտնվող Կարմիր Բերդ կոչվող բնակավայրը, որտեղ հայտնաբերվել են դամբարաններ։ Դամբարանները պեղվել են իհարկե, հարյուրավոր դամբարաններ են հայտնաբերվել շատ, բայց դրանց մի մասն է պեղված իհարկե։ Հայտնաբերվել է շատ մեծ նյութ, շատ հարուստ նյութ, որը Շենգավիթյան մշակույթի շարունակությունն է, շարունակականությունն է։ Տեսնենք, որ նույն ժողովուրդը արդեն 1000 տարի հետո նորից նույն մշակույթն է ստեղծում, ավելի կատարելագործված իհարկե։ Նորից հայտնաբերվել են մետաղե իրեր, զենքեր, զարդեր, խեցեղեն եւ կենցաղային իրեր եւ այլն եւ այլն։ Բոլորը այդ բոլոր պեղված իրերը մենք վերցրել ենք մեր թանգարան եւ ցուցադրում ենք մեր թանգարանի ցուցադրության մեջ, այնպես որ Երևանը 6000 տարի շարունակ բնակեցված է եղել եւ աշխարհի այն երջանիկ քաղաքներից է, որը 6000 տարի շարունակ բնակեցված է եղել։ Այդպիսի բան չկա։ Հին աշխարհի մյուս քաղաքները Ուրուկ, Էրեդու, ասենք բոլորը վերացել են հետո։ Առաջի հազարամյակներ թվակցությունը դեռ նրանք այլևս չկան։ Անոնը կա, իրենք չկան, բայց Երևանը, ինչպես տեսնում ենք, շարունակվում է բնակեցված լինել։ Տիկին Տերյան, եկեք խոսենք Երևանի անվան ծագման մասին։ Խոսենք։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ ունենք հրաշալի բնակավայր։ Հայտնի բնակավայրը Երևանի տարածքում Էրեբունին է, որը գիտենք, որ արվեստի առաջին իրադարձանագրության մեջ հիշատակում է, որ հիմնել է Արենբերգ բլուրի վրա, հիմնել է բնակավայր ամրոց եւ կոչել Էրեբունի։ Սա է հիմնականը։ Էրեբունին նաեւ մեր պատմագրության մեջ, հայ մատենագրության մեջ հանդես է գալիս Արևան, Էրիվան, Էրևան, բարբարային ձևերով, տարբեր ձևերով է հանդես գալիս։ Իսկ մենք գիտենք, որ Ար աստո պաշտամունք է եղել, Ար արջի պաշտամունք է եղել Հայաստանում, եւ Հայաստանում շատ կան Արով սկսվող աշխարհագրական ու անձնական անուններ, այնպես որ շատ հանգիստ կարող ենք նաեւ Էրեբունին, Երևանը կապել Արի հետ։ Եթե Արևան ձևն ենք վերցնում, Արևան, Արը Ար աստո անունն է, Վանը բնակավայրի իմաստ ունի։ Իմիջալուտ Էբանին, Էրեբունի այն երկրորդ մասնիկը, Էբանին, նույնպես մասնագետները բացատրում են Վան իմաստով, այսինքն բնակավայր իմաստով։ Այս բոլորը հաշվի առնելով կարող ենք ասել, որ Երևանը կարելի է բացատրել Արի ցեղի քաղաք, Արիների քաղաք, Ար աստո քաղաք անուններով։ Ես ասեմ, որ այլ բացատրություններ էլ կան, դեռևս շատ վաղ ժամանակներից, միջնադարից, երբ որ արտասահմանից ճանապարհորդներ էին գալիս, նրանք մշտապես դիմել են Երևանի բնակիչներին, իսկ ինչ է նշանակում Երևան, եւ պատասխանը հնչում էր. նույն նահապետը Արարատ սարից տեսել է ցամաք եւ բացականչել Երևած, Երևած, որն էլ հետագա ձևափոխվելով դարձել է Երևան։ Սա ամենատարածված տարածված է, բայց գիտեք, որ նույն նահապետը մոտավորապես 4000 ամյակով է ջրհեղեղը թվագրվում, իսկ Երևանը 6000 տարվա պատմություն ունի փաստորեն, ավելի վաղ է Երևանը հիմնադրվել, քան նույնը կարող էր տեսնել այդ քաղաքը։ Երևան անունը փորձում են կապել նաև Երևան 4-րդ թագավորի անվան հետ, Երևանդունների Երևան 4-րդ թագավորի անվան հետ, որը իշխել է 220 թվականին մեր թվարկությունից առաջ, մինչև 201 թվականը։ Սակայն սա նույնպես բացատրությունը չի ընդունում, չի ընդունվում մասնագետների կողմից առանձնապես, եւ հետաքրքիր ձևով 1950-ական թվականներին պեղումներ կատարվեցին Արինբերգ բլուրի վրա, հայտնաբերվեց բոլորիս հայտնի արձանագրությունը արգիշտի առաջինի, որտեղ ընթերցվում էր, որ ինքը հիմնել է Էրեբունի անունով քաղաք։ Բայց մինչև դա 1828 թվականին գերմանացի հնագետ Շուլցը Վանի խորխորյան տարեգրության մեջ ընթերցում է Էրեբունի անունը, բայց թե որտեղ է ընդեղել արգիշտին հիմն, ասում են, որ ինքը հիմնել է քաղաք, բայց թե որտեղ է Էրեբունին, չեն հասկանում այն ժամանակ։ Այ հիմա, երբ որ Արինբերգում հայտնաբերվեց այդ արձանագրությունը, Պետրովսկին, Մարգարետ Իսրայելյանը, Կոստանտին Էբանը, Հովհան Տելհովանեսյանը, այդ պեղումներ կատարողներ հայտնաբերեցին այդ արձանագրությունը, արդեն հասկացան, որ Շուլցի հայտնաբերած Վանի խորխորյան տարեգրության մեջ հիշատակվող Էրեբունին եւ այս Էրեբունին նույնն են, այսինքն մեր Երևանին էր վերաբերվում, եւ արդեն տեղը չշտեցին, որ սա հենց այդ քաղաքն է։
Երևան անվան մասին այլ տեսակետներ ևս կա, դա կապում են այսպես, իբր թե թշնամի հարձակումների ժամանակ կարող են մոտակա բլուրներից կրակ վառել, որ Երևան որ թշնամին գալիս է, բայց դա միշտ չէր կարող, չէ լիներ, օրինակ ցերեկը արևի ժամանակ դու ինչքան էլ ուզում ես, այնտեղ վառի, ոչ մեկը չէր իմանա, որ թշնամին հարձակվում է, այնպես որ դա այստեղ չի անցնում, եւ հա, ասում են Արա գեղեցիկ անվան հետ են կապում Երևան անունը, մի խոսքով բազմաթիվ բացատրություններ կան, հա, ասեմ, որ Մարգարիտ Իսրայելյանը Էրեբունի անունը ընթերցում է հաղթանակ իմաստով, իբր թե արգիշտին հաղթանակներ է տարել, եւ ինչ որ այնտեղ բառ են բերում ուրարտերը, որ սա այսպես ուրարտեն առանցին լեզուին համարում բնականաբար, իբր թե սա այդ անվան հետ կապված Էրեբունի նշանակում է հաղթանակ, բայց սա էլ երկար ժամանակ այդպես չընդունվեց, բնած գործատության մեջ, բայց անդրադառնապես չընդունվեց եւ նորանոր հայտնագործություններ են փորձում արվել, հիմա վերջին ասելիքը մեր այն է, որ Երևանը նշանակում է արիների քաղաք, արի ցեղի քաղաք, իդեպ ասեմ, որ 40-ական թվականին այս մասին խոսել է նաեւ Ղափանցյանը, նա էլ ասում է, որ արի ավան է նշանակում Երևանը, այս նույն բանը ասում է նաեւ ռուսների Ձյակնևը հայտնի, որը այնքան էլ հայոց պատմության ջատագովներից չէ, սակայն նա էլ է ասում, որ կարող է նշանակել արի ավան, այսինքն արի ցեղի քաղաք, այսպիսի բացատրություններից հետո կարծում եմ ամենաճիշտ բացատրությունը այն է, որը նաև ամենապարզն է, եւ նաև կապվում է հայկական լեռնաշխարի մյուս առով սկսվող աշխարհագրական անունների հետ, ինչքան ունենք աշխարհագրական անուններ, չէ՞, առով սկսվող Արարատ, Արագած, Արաքս եւ այլն եւ այլն, բոլորը կարող են բազմաթիվ օրինակներ թվարկել, եւ այս բոլորը կապված են Արարիչ Արաստո անվան հետ, ուրեմն խոսենք նաև մի առաջարկի մասին, որը մի տեսակետի մասին ավելի շուտ, որ առաջ են քաշում ադրբեջանցի, պարսի եւ թուրք այսպես կոչված գիտնականները, նրանք Երևան անունը փորձում են կապել Ռևանգլի խանի անվան հետ, իսկ այս խանը Երևանում իշխել է 16-րդ դարի սկզբներին, դե եկեք բացատրեք, ինչպես կարող է 16-րդ դարում իշխող խանի անունով կոչվել մի քաղաք, որը 6000 տարեկան է, սրանք կարող են ուշադրություն չդարձնել պարզապես, բայց գիտեք, որ դրանք շատ համառորեն փորձում են այս տեսակետը առաջ քաշել եւ ասելու, որ Ռևանգլի խանի անունից առաջացած Երևան անվանումը, որը հիմնականում օտարերկրյա ճանապարհորդներն են օգտագործել իրենց հուշերում, Ռևանգլի խանի անունից է։ Այստեղ ուզում եմ ձեզ ցույց տալ նաև այնտեղ այն կենտրոնում տեսնում եք ծիսական ինչ-որ աստծո պաշտամունք է, շատ հետաքրքիր, որը տարածված է եղել միջագետքում, կնոջ տեսքով պաշտամունքային արձանիկներ են, նաև ձիու, այնտեղ տեսնում եք նաև ձիեր, այստեղ ուզում եմ ցույց տալ ձեզ հիմնականում Կարմիր բերդից հայտնաբերված, Երևանի շրջակայքից, տարածքից հայտնաբերված, պատահականորեն հայտնաբերված իրերն են, տեսնում եք ինչ հրաշալի զարդեր ունենք այստեղ, ապարանջաններ, մատանիներ, ականջողեր, վզնոց, նույնիսկ ասեղ, տեսեք ինչ հետաքրքիր ապարանջաններ ունենք, բրոնզից են սրանք հիմնականում պատրաստված, նայեք ինչ հրաշալի, սա Շենգավիթյան մշակույթի այլ տեսակն է, ասում ենք զարգացել է, չէ, Շենգավիթյան մշակույթը, տեսեք, արդեն սա արդեն երկրորդ հազարամյակի մշակույթ է, այնտեղ երկրորդ հազարամյակով ավարտեցինք Շենգավիթը, բայց այլ տարածքում Կարմիր Բերդում արդեն հայտնաբերվեց նույն տեսակի ավելի բարձր զարգացման հասած մշակույթ, այնտեղ զարդերն են ցուցադրում, այստեղ զենքերն են ցուցադրում արդեն, նիզակի ծայրակալ է այնտեղ, ռազմիկի գոտի է, նույնիսկ նույն խեցեղեն, ինչ հրաշալի խեցեղեն, ես չգիտեմ աշխարհի ցանկացած թանգարան կպարծեներ այսպիսի ցուցանմուշներ ունենալու համար, այնպես որ Երևանը տեղ ունի պարծենալու, Երևանի տարածքից մի փոքր հեռու հայտնաբերվել են նաև այսպիսի մեծ կարասներ, մենք կտեսնենք Կարմիր բլուրում էլ կան այսպիսի կարասներ, որտեղ պահել են հացահատիկ և գինի, սա բեղված դամբարանն է, որտեղից հայտնաբերվել են այս հրաշք իրերը, սա նորից Երևանի տարածքից հայտնաբերված իրեր են, նորից զարդեր, տեսնում եք ուլունքներ սարդիոնից, նորից ապարանջաններ, մատանիներ, կախիկներ, նորից զենքեր, միզակի ծայրակալ, նետի ծայրակալ, փոքր կացին, դաշուններ, պղնձի, բրոնզից, երկաթից արդեն նաև, նորից երկրորդ հազարամյակ։ Տերյան, եթե համեմատական տանենք, ապա որ քաղաքի հետ կարող ենք համեմատել Երևանը իր հնությամբ։
Իր հնությամբ կարող են քարմատին միջագետքի քաղաքների հետ, Ուր, Ուրուկ, Էրեդու, այդ քաղաքների հետ կարող են քարմատել։ Հիմա եթե ասում ենք Ուրը, Ուրուկը, Էրեդուն եւ այլն 6000 տարեկան են, հենվում են հնագիտական նյութի վրա։ Իսկ Երևանի համար հենվում են գրավոր աղբյուրներում վկայությունների վրա։ Տեսեք ինչ տարբերություն է լինում։ Իսկ այդ նույն քաղաքները, որ ես ասացի, դա դրանց մասին 3-րդ հազարամյակից տեղեկություն ունենք։ Իսկ հնագիտական նյութը 5-րդ հազարամյակ է։ Իսկ իրենք ասում են դա 5-6000 տարվա քաղաքներ։ Այսինքն ինչ որտեղ կողմնապահություն է ստացվում։ Երևանի համար վերցնում ենք արգիշտի թիվը 782 թվական, իսկ այն մյուս քաղաքների համար, որ հնագիտական նյութ մենք էլ ունենք, չէ՞։ Հնագիտական նյութը այնտեղ ասում են նրանք 6000-7000 տարեկան են։ Էնպես որ այդ քաղաքների հետ կարող ենք համապատել։ Կարմիր բլուրից ու արին կարմիր բլուրից հայտնաբերված հիմնականում եւ կարմիր բերդից հայտնաբերված նյութերն են այստեղ։ Տեսնում եք պաշտամունքային իրենց, այսինքն կուրքեր են հիմնականում, որոնք նորից նախա ուրարտական, այսպես ուրարտական եւ ճակատների մեջ եմ ասում, որտեղ ուրարտուն ես չեմ ընդունում, որ հայկական չի, ուղղակի աղավաղված ձևն է, Արարատ ուրարտու, Արարատ ուրարտա, նախա Արարատ ուրարտական ժամանակաշրջանի նյութեր են։ Սա էլ հայկական լեռնաշխարի դամբարանային հատուկ ձև է, այստեղ մենք դամբարանի ձևն ենք ցույց տվել, տեսնում եք այնտեղ դամբարանը բացվել է արդեն, այստեղ ցույց ենք տվել մանրակետը, որ մարա հենց այս ձևը եղել է։ Այստեղ ներկայացնում ենք հիմնականում կարմիր բլուրից, այստեղ արինբերդն է, Էրեբունից հայտնաբերված նյութերն են, մենք Էրեբունից այդքան շատ նյութ չունենք, որը հիմնականում դրանք բախվում են Էրեբունի թանգարանում, բայց կարմիր բլուրից շատ ունենք իրեր, այ տեսեք այստեղ բոլորը կարմիր բլուրից հայտնաբերված, իրենիչև ենտեղ մենք կարմիր բլուր ենք ներկայացնում։ Այսպես կոչված կարմիր բլուրից հայտնաբերված գանգի հիմա վրա նորից վերականգնվել է եւ ահա այսպեսի տեսք ունի թագուհին, աստվածուհին, բագբարտո աստվածուհին են ասում, խալդի զույգը, զարդեր, տեսնում եք այնտեղ շատ հետաքրքիր խնոցիների մասին։ Սրանք բոլորը ցույց են տալիս, վկայում են, որ կարմիր բլուրի բնակիչները զբաղվել են հողագործությամբ։ Այս բոլորը ուրեմն չաներ են, կարասներ են, գինու պահելու, հացահատիկ պահելու, հացահատիկ ծեծելու համար են սրանք։ Այդ տեսեք քարից պատրաստված ինչ հրաշալի ափսե ունենք այնտեղ։ Այդ կարասները հայտնաբերված, կարմիր բլուրում այսպեսի մառան է հայտնաբերվել, որտեղ թաղված են եղել հսկայական կարասներ։ Սրանց մեջ, ինչպես ասեցի, պահել են գինի, հացահատիկ եւ այլ իրեր։ Մենք ասում ենք, որ հայկական լեռնաշխարհը գինին, գարեջուրը շատ վաղուց օգտագործել են, չէ՞։ Այդ տեսեք մենք կարմիր բլուրում հայտնաբերում ենք այդպիսի բաներ։ Այստեղ ցուցադրված է այն պահը, թե ինչպես են վայելում գինին։ Սա շումերական քանդակ է իհարկե, բայց շումերները եւ հայերը շատ կապված են իրար հետ եղել, գիտենք որ։ Այնպես այդ այսպիսի կարասների մեջ լցրել են գարեջուրը կամ գինին եւ ձողերով խմել են։ Այդ տեսեք, այն ձողերը դրել են, ինչպես որ այդտեղ ցույց է տրված։ Աստծո արձանիկը, Թեյշեբան, իր զույգը, Բագբարտու Արուբանին, այստեղ ցուցադրված է արգիշտի առաջինի Վահանը, կապարճը, Սաղավարտը, այ բոլորը հայտնաբերվել են փաստորեն կարմիր բլուրից։ Սա բրոնզի կացա է, տարբեր նպատակներով օգտագործվել։ Ժամանակագրական առումով երբ կարմիր բլուրից հետո մենք տեսնում ենք արդեն Ավան Արենջում հայտնաբերվել են նյութեր, դամբարաններ նորից եւ այստեղ ժամանակագրությունը պահպանում ենք փաստորեն։ Կարմիր բլուրից հետո արդեն սրանք երրորդ դարերի իրեր են։ Այստեղ շատ հետաքրքիր է, ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել այս թաղման կարասը, այնտեղ ինչպես որ եղել է նկարահանված է, նկարված է, թաղման կարասները շատ հետաքրքիր են եղել, փաստորեն Հայաստանում օգտագործել են նաև կարասներ թաղելու համար, ոչ միայն դագաղներ, քարից պատրաստված, այլ նաև կարասից պատրաստված։ Նշեցիք, որ հայերի նաև հատուկ է եղել քարե դագաղները։ Այո, իհարկե։ Դա հատկապես տարածաշրջանային, որտեղ քար շատ է եղել, այնտեղ քարից դագաղներ են պատրաստել, որտեղ փայտն է շատ եղել, այնտեղ փայտից դագաղներ են պատրաստել կամ կավից։ Բոլոր տեսակի թաղման այդ ծեսերը, արարողությունները փաստորեն հայկական լեռնաշխարհում հանդիպում ենք։ Սիան խոյակ, հեթանոսական ժամանակաշրջանի Երևանից հայտնաբերված։ Այստեղ ներկայացված է Երևանի միջնադարը արդեն, Պողոս Պետրոսի եկեղեցուց բերված որմնանկարներ են այստեղ, Աբովյան փողոցի վրա գտնվող մեր եկեղեցին է,
հետաքրքիր բան է եղել, որ եկեղեցիները կառուցելու ժամանակ, հին ժամանակ, նախորդ եկեղեցու մայրակերտը պատրաստել են եւ եկեղեցու հիմքում են դրել։ Եվ ահա եկեղեցին տեղումներ կատարելու ժամանակ 30-ական թվականներին, այսինքն շուտ քանդելու ժամանակ, երբ որ 30-ական թվականներին եկեղեցները քանդեցին, այնտեղ հիմքում հայտնաբերվել է այս մայրակերտը։ Սրանք աշխատանքային։ Սրանք արդեն հանթարից հայտնաբերված իրեր են։ Երևան առևտրական կապերով կապված է եղել բոլոր երկրների հետ հարևան։ Այստեղ ներկայացված են այն բոլոր երկրների դրամները, որոնց հետ առևտուրը արել Երևանը, երևանցի առևտրականները։ Սա հիմնականը Միջնադարյան Երևանի մայրակերտն է։ Այստեղ անկյունները մենք տեղադրել ենք հնագույն պատմական այդ վայրերը, Շենգավիթն է, Կարմիր բլուրն է, Էրեբունին է, Արինբերդը եւ այնտեղ Ավան օրենջն է։ Այստեղ Հրազդան գետն է փաստորեն գնում, այստեղ Երևանի բերդն է, Երևանի բերդը եւ թաղամասը Երևանի։